Ողջույն 24-ին շարունակում է աշխատանքը եւ այսօր մենք տեսակապով կզրուցենք Արցախի նախագահի խորհրդական հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Դավիթ Բաբայանի հետ։ Բարոյցս պարոն Բաբայան, շնորհակալ եմ մեզ հետ կապ հաստատելու համար։ Բարի ձեզ, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Բաբայան, վերջին ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը խուսափեց հարցից, թե արդյոք ինքը տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Չնայած այն հանգամանքին, երբ Արցախից մշտապես հնչում է, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, ինչով եք բացատրում Նիկոլ Փաշինյանի այս մոտեցումը, որ նա չի շեշտադրում եւ չի խոսում նույն այն հռետորաբանությամբ, ինչպես արցախցիները։ Գիտեք, ես կարծում եմ, այդ հարցը ճիշտ է իրեն ուղեք։ Մենք ընդհանրապես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ չենք տեսնում մեզ Ադրբեջանի կազմում։ Եվ ընդհանրապես Ադրբեջանի կազմում Արցախ չի լինի, որպես այդպիսի կործանվելու։ Սա կարծում եմ պարզից էլ պարզ է եւ ամեն վարկյան, ամեն օր, ամեն ժամ, տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ Ադրբեջանը դա ապացուցում է գործով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչով է կաշկանդված, որ չի նշում, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի կարող լինել։ Այս հարցը դուք իրեն չեք տալիս, երբ հանդիպումների ժամանակ զրուցում եք։ Ամեն անգամ այդ հարցը տալը տարբեր մարդկանց իմաստ չունի, որտեղ մենք չենք պատկերացնում, որ կարող է լինել մեկ հայ, ով ուզում է դա լինի, հատկապես պետական գործիչ, առավել ևս երկրի ղեկավար Հայաստանի Հանրապետության, ով կարող է համարել Արցախը Ադրբեջանի մաս։ Դա կնշանակի, որ պարզապես նաև Հայաստանի Հանրապետության ճակատագիրն է դրվում յաթաղանի տակ, այսպես ասեմ։ Այսինքն, այն, ով Արցախը համարեց Ադրբեջանի կազմի մեջ, մայր Հայաստանի, հայոց պետականության գլուխը դնում է յաթաղանի տակ։ Սա շատ պարզ է։ Իսկ այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը խուսափում է դա հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի կարող լինել, սա ձեզ մոտ անհանգստություններ չի առաջացնում։ Դա մեզ համար պարզ է, շատ մեր անելիքներ։ Իհարկե, շատ բարդ վիճակում ենք, անկախ ամեն ինչից, նույնիսկ եթե ամբողջ աշխարհը ասի, որ մենք Ադրբեջանի կազմում պետք է լինենք, մենք չենք լինել, եւ պետք է մեր այսպես հաստատակամությունը պահպանենք։ Եվ հավատացեք, եթե հաստատակամությունը պահպանենք եւ մեր արժանապատվությունը պահպանենք, այսպիսի ուրեմն սուբյեկտներին հաշվի են առնում։ Իսկ եթե դու չես պահպանում քո սուբյեկտայնությունը, եթե չես պահպանում քո սկզբունքայնությունը, իհարկե փալազի տեղ են օգտագործելու եւ ինչ ասես ասելու։ Չէ՞ կարծում, որ այս հատվածում շատ ավելի կարևոր է, որ ինչպես դուք եք նշում, այս սկզբունքայնությունը պահպանի նաև Նիկոլ Փաշինյանը եւ շեշտադրումներ անի հստակ այս առումով։ Պետք է լինի մի անգամ շատ այսպես պարզ տեսլական, որ բոլորի համար անկախ դա շեշտելուց, ամեն անգամ ասելուց, պարզ լինի, որ Արցախը որևէ մեկը չի տեսնում Ադրբեջանի կազմում։ Եվ թող իմիջալյոց ես էլ եմ ճիշտ, թող այն, ով մտածում է, որ պետք է լինի Ադրբեջանի կազմում, իրենց ձայնը բարձրաձայն է, որպեսզի մեկ տեսնեք ում հետ գործ ունենք, որպեսզի տեսնեք ովքեր են այդ մարդիկ, կան մեկ երկու հոգի, որոնք դրա մասին խոսում են, հիմնականում Հայաստանի Հանրապետությունից։ Արցախում այդպիսի մարդ չկա, չեմ կարծում, որ նրանք այնուամենայնիվ գերակշիռ կարող են լինել կամ ինչ-որ կարևոր տոկոս կարող են զբաղեցնել։ Եթե դա այդպես լինի, խնդիրը միայն քաղաքական գործիչների մեջ չէ, լավ հասկացեք, խնդիրը հասարակության մեջ է, որովհետև յուրաքանչյուր քաղաքական համակարգ, յուրաքանչյուր իշխանություն դա հասարակության արտացոլումն է, հայելիի մեջ ուրեմն նրա պատկերն է, եւ սա աշխատում է միշտ, ու չի լինում այդպիսի բան։ Հետևաբար ողբերգությունը կլինի այն ժամանակ, եթե հասարակությունը հայ այդպես մտածի, այդ ժամանակ ողբերգությունը լինի շատ մեծ, այդ ժամանակ աստծո պատվից էլ չեն խուսափելու։ Դուք ասում եք, որ ժողովուրդը այդպես միակ արդիք է այս առումով, բայց վերջին զրույցի հայտարարության ժամանակ Արայք Հարությունյանը նման հարցադրում էր արել, ասում էր, եթե կա ինչ-որ մեկը, որ ցանկանում է Բաքվի հետ ինտեգրվել Արցախում, կարող է այդպիսի այդպես այդ ձևով իրենց ձայնը բարձրացնել եւ այդպես տրամադրությունները իրենց հայտնել, այսինքն նաեւ կան այդպիսի մարդիկ, որոնք իսկապես կարող են մտածել, որ հնարավոր է Ադրբեջանին ինտեգրվել։ Տեսեք, այդպիսի մարդիկ գրեթե չկա, մեկ երկու շիզոֆրենիկ չհաշվենք, չէ՞, բայց դժբախտաբար կան ուժեր, որոնք հակաազգային կեցվածք ունեն, որոնք կատարում են ուրիշների պատվերները,
գիտենք այդ մարդկանց քիչ են շատ, մի քանի հոգի, հիմա ժամանակը չէ դրանք անուն առանուն տանք, ժամանակը կգա, ամեն ինչ իհարկե խոսվելու է, շատ կոշտ է խոսվելու, որովհետև այնպես չի էլի, թե որոշ մարդիկ չիմանան, թե եթե գորգորում են բարձրաձայն, ուրեմն իրենց, ասենք, վարկանիշը կամ իրենց ազդեցությունը այնքան է, որ նա կարող են հասարակության հոգիների և սրտերի վրա ազդել։ Ոչ, ժամանակը չի եկել, որ արդեն խոսեն այն մարդիկ, ով պետք է, նաև պարտավոր է, այդ ժամանակը կարող է գա, կարող է չգալ, Աստված տա, որ ամեն ինչ նորմալ լինի, բայց բնական է, որ կան մարդիկ, ովքեր սպասարկում են ուրիշների շահերը, իսկ այդ շահերը չեն համընկնում մեր ազգային շահերի հետ, նրանք սնվում են տարբեր կենտրոններից, գիտենք էլի, անուններ չտանք, խնդիրը սրա մեջ է, որ կարող է ոչ թե բացեի բաց չասեն, որ պիտի լինեն Ադրբեջանի կազմում, բայց ամեն ինչ անեն, որպեսի կործանեն պետականությունը։ Իսկ Արցախը կործանելուց հետո կրկնում եմ, գալու եմ Մայր Հայաստանի հերթ։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Արեգ Հարությունյանի հետ մշտապես խոսում են, քննարկում են իրավիճակը, որոշ հարցերի շուրջ այո ունենում են տարաձայնություններ, որոշ հարցերի շուրջ մասնավորապես ռուս խաղապահների հետ կապված տարաձայնություններ չունեն, բայց ընդհանուր առմամբ այս քննահանդիպումները եւ քննարկումները, որոնք մշտապես, ինչպես Նիկոլ Փաշինյանն է նշում, իրականացվում են, ձեզ համար պարզ է Նիկոլ Փաշինյանի տեսլական Արցախի ապագայի, Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ Տեսեք, ընդհանրապես Հայաստանի եւ Արցախի իշխանությունները պետք է համագործակցեն, ու չի ստացվում այդ ձեւ։ Պետք է, չէ, որ խնդիրներ կան, որոնք պետք է կարգավորվեն, դա չի նշանակում, որ պետք է ունենան միևնույն տեսլականը։ Բազմաթիվ անգամ եղել է նաև 10 տարի առաջ, 15, 20, 30 տարի առաջ, երբ որ այս կամ այն հարցի շուրջ չի համընկել իրենց տեսլականները, եղել են ժամանակներ, երբ որ բավականին այսպես թեժ է եղել հարաբերությունները, սա նորմալ եմ համար։ Բայց այնուամենայնիվ կրկնում եմ, մենք կարևորը աշխարհին ճիշտ տանք, առավել ևս Արցախը պետք է ունենա շատ հստակ տեսլական։ Այդ տեսլականը, երբ որ մենք ցուցաբերենք եւ բոլորը տեսնեն, որ մենք միակամ ենք եւ այսպես որևէ ձևով չենք փորձում հարմարվել իրավիճակին, ասինքն անձնական շահը չենք գերադասում հանրայինին եւ ազգայինին, հաշվի են առնելու մեզ, առավել ևս, որ Արցախը իսկապես նա գոյությունը մեծ նշանակություն ունի տարածաշրջանի համար, շատ մեծ, Արցախի վերաբերումը բերելու է աշխարհական լանդշաֆտի արմատական, ֆունդամենտալ փոփոխությունների, տեկտոնիկ փոփոխությունների, հետևաբար սա պետք է մենք հասկանանք, մենք ունենք դերևս հնարավորություն մեր սեփական ճակատագիրը տնօրինելու, եթե նույնիսկ ամբողջ աշխարհը մեզնից երեսթեքի, բայց չեմ կարծում, որ ամբողջ աշխարհը մեզնից երեսթեքի, որտեղ աշխարհը մասնատված է, աշխարհը պարակտված է, աշխարհը մեկը մյուսի դեմ պայքարում է, իսկ եթե կա այդպիսի տենդենցներ, ուրեմն հնարավոր է քոխաղը խաղալ։ Այդ տարաձայնությունները, որոնք լինում են Նիկոլ Փաշինյանի եւ Արեգ Հարությունյանի միջև, որ հարցերին են մասնավորապես վերաբերում, արդյոք այդ ինտեգրացիայի հարցին է առնչվում։ Ինտեգրացիայի հարցի մասին Արցախը հաստատակամ է։ Ինչ է ինտեգրացիան առհասար։ Ու պետք է հասկանալ, չէ ինչ է ինտեգրացիան։ Ինտեգրացիան նախ եւ առաջ ունի իր կարևոր բաղադրիչներ։ Այն պետք է լինի եւ այն լինում է լիահավասար սուբյեկտների միջև։ Այս մեկ։ Երկրորդը այն լինում է կամավոր։ Երրորդը միջ ինտեգրացիան պետք է նորմալ հարաբերություններ ունենա։ Հիմա այդ երեք բաղադրիչը երբ որ նայեք, տեսնում եք, որևէ մեկը չկա, գոյություն չունի, ասինքն լիահավասարություն գոյություն չունի։ Ադրբեջանը մեզ ճանաչում է որպես լիահավասար սուբյեկտ, ոչ, ասում է, դուք մեր տարածքն եք, մենք ձեզ պետք է գրավենք։ Երկրորդը, կամավոր է դա, իհարկե ոչ, մենք չենք ուզում ինտեգրացիա, ասինքն այն ձևը, ինչ Ադրբեջանը ներկայացնում որպես ինտեգրացիայի տակ, ասինքն ինտեգրացիա չէ, սա գաղութացում է, մենք չենք ուզում, դա մեր կամքն է։ Եվ երրորդը, հարաբերությունները ինչ-որ կերպ նորմալացվել են, իհարկե ոչ։ Հետևաբար մենք ոչ թե ինտեգրացիայի որպես այդպիսին գաղափարի դեմ ենք, մենք դեմ ենք այն մոտեցմանը, որ Ադրբեջանը ունի։ Ինտեգրացիան կարող է լինել, ասենք, կովկասյան ինտեգրացիա, եվրասիական, Կովկաս, Եվրոմիություն, եվրասիական տնտեսական այդ տարածքը, չգիտեմ, Իրան, Ներձավոր Արևելք, Կովկաս, Հյուսիսային Կովկաս, Կենտրոնական Ասիա, տարբեր ինտեգրացիոն գործընթացներ, խնդրեմ, մասնակցենք, բայց դա այլ բան է։
Ուրիշի կտ ինտեգրացիա փոխշահավետ պետք է լինի, նորմալ հարաբերություններ պետք է լինեն, հապնե հավասարություն պետք է լինի, կամավորություն պետք է լինի։ Եթե դա չկա, ինչի մասին է խոսք։ Այսինքն պարզ է, որ Ադրբեջանը քողարկում է անունը դրած ինտեգրացիա, բայց սա ոչ այլ ինչ է, քան գաղութացում եւ փաստորեն ցեղասպանության իրականացում։ Սա է խնդիրը, իհարկե, մենք նման մոտեցման դեմ ենք լինելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչ կարծիք է հայտնում այս խնդիրների մասին եւ բարձրաձայնում։ Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան, անձերի վրա մի կենտրոնացեք։ Ես ոչ Նիկոլ Փաշինյանի մամլո խոսնակն եմ, ոչ իր ընդդիմախոսն եմ, ոչ իր գաղափարակիցն եմ։ Եթե ուզում ենք մենք մեր դիսկուրսը եւ մեր քննարկումները իրականացնենք, խնդրում եմ։ Եթե չեք ուզում, զանգեք համապատասխան մարդկանց, իրենց հետ այդ հարցերը քննարկեք։ Այսօր կառավարության ըստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ռուս խաղապահների աշխատանքը քննադատեց եւ նաեւ նշեց, որ եթե իրենք չեն կարողանում ապահովել այդ անվտանգությունը, Ռուսաստանը դիմի ՄԱԿ անվտանգության խորհրդին, որպեսզի կանխվի Արցախում ցեղասպանությունը։ Այս հարցի հետ կապված ինչ կարող եք ասել եւ որքանով եք հավանական համարում այս տարբերակը։ Մենք բազմիցս դրա մասին խոսել ենք։ Խնդիրը ռուս խաղապահները չեն որպես այդպիսի։ Ռուս խաղապահներից ավելի լավ որևէ մեկը Արցախում կայունությունն ու խաղաղությունը չի պահպանել։ Սա փաստ է։ Եվ մենք ինչի պետք է մտածենք եւ էքսպերիմենտերի ենթարկենք ռուսներին հանենք, չոր սկանդինավներ էս բաները էին ժամանակի մարդիկ խոսում։ Թե դա մեծ հարց է, սկանդինավները կգան կամ կկարողանան եւ այլն, չէ։ Սա պարզ է, որ ովքեր առաջ են քաշում հակառուսական վեկտորները, նրանք պարզապես ուզում են Արցախը կործանել եւ հակառուսական, այսպես քաղաքականություն են վարում Արցախը դարձնելով եւ հայոց պետականությունը որպես մանրադավ։ Մենք դրան դեմ ենք։ Խնդիրը նա է, որ խաղապահ առաքելությունը նախ եւ առաջ դիտարկենք հետեւյալը։ Ինչ է ընդհանրապես պետք խաղաղություն եւ կայունություն պահպանելու համար եւ ով պետք է դրանով զբաղվի։ Ռուս խաղապահները տեղում իսկապես կանխում են ցեղասպանություն։ Եթե չլինեին ռուս խաղապահները, միթե դուք պատկերացնում եք, թե Ադրբեջանը մեկ վարկյան կվարաներ եւ չեր հարձակվի մեզ վրա։ Շատ հեշտ է ուրիշ տեղ նստել եւ քննադատել ռուս խաղապահներին։ Մենք մեկ երկու այսպես կոչված քաղաքագետներ ունենք, որոնք այդպես էլ ոչ մարդ դարձան, ոչ էլ մասնագետ, ամեն օր խոսում են։ Պարզ է, կաշառված են, առված են, անուններ էլ չեմ տալիս, որտեղ նրանք օբյեկտներ են, սուբյեկտ չեն, նա պետք չի նույնիսկ անդադար։ Բայց խնդիրը սրա մեջ է, որ ցանկացած խաղապահ առաքելություն պետք է ունենա համապատասխան լիազորություններ։ Եթե դա ՄԱԿ-ի կողմից է, անվտանգության խորհրդի կողմից, ՄԱԿ-ի կողմից տրվում է, ասենքան նա ոչ միայն խաղաղությունը պահպանող, այլ նաև խաղաղությունը պարտադրող բաղադրիչ պետք է ունենա։ Ինչի մասին մենք շատ ենք խոսում։ Ասենքան կոպիտ ասած, եթե ինչ որ մի ադրբեջանցի խումբ է գալիս եւ փորձում է արգելափակել ճանապարհը, նա պետք է իրավունք ունենա կրակելու, տեղում կանգնեցնելու այդ ամենը։ Ուժ կիրառելով, անթուք միջով իսկապես կրակ բացելու։ Այս լիազորությունները չունեն։ Եվ վերջապես, ինչ է, միայն ռուս խաղաղապահները պետք է խաղաղությունն ու կայունությունը պահպանեն։ Ինչ է, այլ երկրներ չի պետք է իրենց քաղաքական ներուժը օգտագործեն եւ ագրեսորին զսպեն։ Հիմա միջազգային դատարանը որոշում է ընդունել։ Կիսատ պրատ կապ չունի։ Իսկ ով պիտի այդ միջազգային դատարանը, որը ստեղծվել է աշխարհի մեր գերտերությունների կողմից, այդ որոշումը իրականացնի։ Էլի ռուս խաղապահների վրա գցենք, դե սա արդեն ստացվում է, որ աշխարհակական խաղ է, հակառուսական այլ խաղ է, որը մեզ դարձնում է մանրադրամ։ Բա ինչի՞ չպետք է այլ երկրներ եւս ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա։ Հիմա մենք ես էլ չեմ ուզում, որ մենք լինենք, գիտեք, մանրադրամ, մեզ երեխայի կամ առավելևս ապուշի տեղ դնեն, որպես ժողովուրդ այդպիսի, որպես հասարակություն։ Գերմանիայի կանցլերը մի խոսք է ասել, ինքնորոշման իրավունքը քանի մարդ են այդ ուրեմն հասկանալով, չհասկանալով, հատուկ եւ այլ սկսել խոսել, «Վայ, ես ինչ արեց այս մարդը, ես ինչ դարակազմիկ բան է», մոռանալով ով է իրականություն այստեղ պահպանում, այսպիսին ինչպիսին որ կա, ով չի թողում ցեղասպանություն։ Հետո ինչ եղավ։ Շոլցը կանգնեց եւ ասեց, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պետք է մեկ չեմ ճանաչում Արցախի անկախություն։ Դե գնացեք, բա ուր են այդ մարդիկ։ Ինչի՞ հիմա չեն բղավում, իրենց չեն ճղում, որովհետեւ նրանց համար Արցախը կարևոր չէ։ Եվ վատը նա է, որ այս ծանր վիճակում Արցախը որոշ մարդիկ դիվիդենդներ են շահում, ամենազզվելի եւ կեղտոտ ձևով, հրապարակային ձևով։ Գիտեք ինչու՞, որտեղ ինքնը իրենք են մեր ազգը ապուշի եւ
չգիտեմ ինչի տեղ դնում, որ կարող են այսօր մի բան ասեն, վաղը մի ուրիշ բան մտածելով այդ ապուշ հասարակությունը ինչ է, կարող ենք ամեն օր խապենք, ինչ ասես ասենք։ Սա էլ է շատ ծանր եւ ցավալի, իսկ ամենածանրը եւ վտանգավորը այն է, որ թշնամին էլ է տեսնում այս ամենը։ Եվ ասում է, քանի սրանք էս վիճակում են, մի հատ փորձենք եւս մի քայլ անենք, եւս մի վատ բան անենք, եւս մեկ անգամ տկարացնենք սրանց, չէ՞, որտեղ վաղը կարող է այլ իրավիճակ ստեղծի։ Եվ մենք տեսնում ենք Ադրբեջանի քայլերի մեջ շտապողականություն, որտեղ իրենք տեսնում են, որ գործընթացներ են ընթանում, եւ կարող է վաղը լրիվ այլ իրավիճակ ստեղծել։ Եվ տեսնում են, որ մենք այս իրավիճակում ենք, ասում են՝ դե լավ, քանի հնարավորություն կա, ճնշենք։ Ամեն դեպքում դու կարծում ես, որ անհրաժեշտությունը կա, որ Ռուսաստանը դիմի մական վտանգության խորհրդին։ Դա մենք չի պետք որոշենք։ Դա եթե մենք ուզում ենք օգնենք, իսկ մենք ոչ թե պետք է քննադատենք եւ վատաբանենք եւ այլն, չէ, մենք պետք է օգնենք Արցախին։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանից բացի այլ երկրներ էլ ունեն անելիք։ Եթե այդ երկրները հայտարում են, որ իրենց համար ժողովրդավարությունը, մարդու իրավունքները գերխնդիր են, ու մենք չենք հայտարում, չէ, իրենք են հայտարում։ Իրենք են, չի ասում, մենք պայքարելու ենք մարդու իրավունքների համար, ժողովրդավարության, իրենք են ասում։ Դե եթե ասում են, խնդրեմ, ցույց տվեք դա։ Ինչի Կոսովոյում կարելի է ամեն ինչ անել, ինչ որ մի պատահար է լինում, ամբողջ աշխարհը միավորվում է կամ չգիտեմ այլուր, որտեղ շահը ունեն։ Իսկ Արցախում կարող են 3 ամսից շատ ավելի այսպես այս իրավիճակում պահել, մարդկանց սպանել, ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշման վրա թքել կներեք, եւ ամեն ինչ նորմալ է։ Հետո գնում են, ասում են Ադրբեջանը մեզ համար շատ կարևոր գործընկեր է։ Էլ ո՞ւմ է պետք այդ ՄԱԿ-ի որոշումը այդ դեպքում։ Այսինքն ինչ է, խաղեք խաղում, այդ ՄԱԿ-ի որոշումը ընդունում եք, որ Արցախի համար լավ լինի, թե որ աշխարհակահաղական արումով խոցեք ձեր հակարակորդներին։ Մի կողմ ինչ ուզում եք արեք, բայց մենք ենք մեջտեղը։ Եվ երբ որ հայերն են, հայ կոչեցյալներն են, միտումնավոր այդ նույն խաղը խաղում։ Այս այ ողբերգություն։ Անդրադառնանք նաև Բաքու Ստեփանակերտ երկխոսությանը, ընդամենը 2 հանդիպում տեղի ունեցավ, դրանից հետո Բաքուն արդեն խոսում է վերաինտեգրման քաղաքականություն վարելու մասին, որ պետք է համաձայնվեք, այլապես կտրուկ միջոցների են դիմելու։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ վիժեցման է տանում գործընթացը Բաքուն, և նաև Բաքվից առաջարկ էր հնչել, որ Արցախի ներկայացուցիչները գնեն Բաքու և այսպես վերաինտեգրման հարցերը քննարկեն։ Այս առումով ինչ դիրքորոշում ունեք, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասուլիսի ժամանակ ասաց, որ պետք է արցախցիները որոշեն։ Ուրեմն մենք ասել ենք, նախ եւ առաջ Բաքուն քաղաքական երկխոսություն երբեք Արցախի չի ունեցել 1996 թվականից հետո։ 96-97-ին, եթե չեմ սխալվում, վերջի այդ հանդիպումը տեղի ունեցավ։ Այդ հանդիպումները, որոնք այստեղ են տեղի ունեցել, եւ ինձ թվում է, պետք է որ էլի տեղի ունենան, դա երկխոսություն չէ քաղաքական, դա հումանիտար, մարդասիրական եւ տեխնիկական հարցերի քննարկում, որպեսզի լիարժեք ձևաչափը ուրեմն վերականգնվի բանակցությունների, պետք է մեծ աշխատանք տանել, բայց այդ աշխատանքը մենք չենք տեսնում արդյունավետ է լինելու, որտեւ Ադրբեջանն է տապալում, տորպեդացնում ցանկացած նման բան։ Նա չի համաձայնվում մեզ հետ մստի բանակցային սեր։ Այդ առաջարկը, որ Արցախի հետ բանակցենք, դա առաջարկ չէ պետությունը պետությանը։ Նա հայտարել են Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանի, չգիտեմ, հայ հասարակության ներկայացուցիչներ, ինչ է նշանակում հայ հասարակության ներկայացուցիչ, ովքեր են այդ մարդիկ։ Այսինքն ի սկզբանե պարզ է, չէ՞, որ իրենք այլ ձևաչափով են դա տեսնում։ Իրենք տեսնում են դա որպես աբստամ աբորիգենների մեխսական, գանք, աղաչենք, պաղատենք, խնդրենք, որ ներեն մեզ, այս համար սա այն ձևաչափը չէ, որ մենք պետք է շարունակենք մեր, այսինքն վերսկսենք մեր քաղաքական երկխոսություն։ Քանի դա չկա, ուրեմն պետք է սահմանափակվենք այլ հարցերով, ոչ քաղաքական, որովհետև տեսլական իրարամերժ։ Եվ պարզ է, ակնհայտ է, որ Ադրբեջանը ինչ է ուզում անել՝ կլանել Արցախը, օգտագործելով այստեղ նաև հայերին, այսպես կոչված հայերին, հայ ազգանուն ունեցող մարդկանց, ովքեր պատրաստ են Արցախը արցախասպանության քաղաքականությունը տանել, այնուհետև իհարկե Հայաստանի Հանրապետության հերթ են գալու, արդեն իսկ բոլոր նախադրյալները նրանք ստեղծել են համապատասխան ֆորմալ, այսպես ասենք, հիմքերը,
իրենց պատկերացմամբ ձևավորել են, գոյություն ունի արդեն արևմտյան Զանգեզուր հասկացություն, որ պետք է ազատագրվի, արևելյան Զանգեզուր տնտեսական շրջանը, գոյություն ունի արդեն շրջանառվում է քաղաքական դիվանագիտական բոլոր հարթություններում արևմտյան Ադրբեջան հասկացությունը, Երևան գավառակենտրոնով եւ այլն եւ այլն, այսինքն պատրաստ պետք է լինենք, որ այս ա լինելու, այլ տարբերակ չի լինելու։ Եվ եթե դերևս կան մարդիկ, այլասերված, թե չգիտեմ, միամիտ, որոնք մտածում են, որ դե Ղարաբաղն էլի բրծնեք, լավ ենք ապրել, լավ չեք ապրել։ Եթե ապրեք, ապրելու եք հայրենիքից դուրս, լավ, եթե ապրեք ֆիզիկա, եթե չէ, լինելու եք ստրուկ կամ սպանելու են, ուրիշ տարբերակ չկա։ Հետևաբար պետք է շատ ճիշտ պատկերացնեք իրավիճակը։ Դա չի նշանակում, որ դա ստացվելու է, ստացվելու է, եթե մենք ճիշտ չաշխատենք։ Բայց եթե ճիշտ աշխատենք, լինենք իմաստուն, հայրենասեր, պրոֆեսիոնալիզմին տեղ տանք եւ այլը, կարելի է ստանալ վիճակը հաղթահարել եւ հնարավոր է։ Այսինքն դուք հստակ դիրքորոշում ունեք այդ առաջարկը, որ ներկայացվել էր Բաքվի կողմից, մերժելու եք։ Ում են նրանք կանչում։ Ինչ է նշանակում Ադրբեջանի Ղարաբաղի շրջանի հայ հասարակության ներկայացում։ Ովքեր են դրանք։ Դուք մտնում եք այդ հասարակության մեջ, անձամբ դուք։ Ոչ մեկ չգիտի ով է մտնում։ Ну ինչ է դա նշանակում, եթե լինի առաջարկ պետություն, պետու քաղաքական, ասենք ներկայացուցիչներ, պետության քննարկեն տարբեր հարցեր, սա այլ բան է։ Բայց դա կարող է տեղ ունենալ միայն միջազգային օրենքի ճանաչված այլ երկրների մասնակցությամբ, անպայման, անվերապահորեն։ Բայց ամեն դեպքում Արցախում այսպես այս երկխոսությունները չի ստացվում, փաստորեն շարունակություն չեն կրում եւ մոտ ապագայում էլ այսպես պայմանավորվածություններ չկան, որ երկխոսություն լինի։ Դա երկխոսություն չէ, նորից են կրկնում 1000-երորդ անգամ։ Ուրեմն եթե քննարկվում է տեխնիկական խնդիրներ եւ ենթակառուցվածքային եւ հումանիտար մարդասիրական, նրանք պետք է շարունակվեն։ Սա մեր ուզածը չէ, սա պարտադրանք է, որտեղ մարդկանց կյանքի հետ է առնչվում։ Եթե մի մարդ, հայ մարդ, պատահականորեն հայտնվի նրանց օկուպացված տարածքում, ով պիտի այդ մարդուն դուրս հանի։ Ինչ պիտի անենք, ասենք ոչինչ, թող սպանեն, կաշին քերթեն, հա։ Մեկը պիտի լինի, չէ՞ որ տեխնիկական հարցերը քննարկի։ Հո դա բանակցություններ չէ։ Լավ, վերջապես ի՞նչ անենք։ Չխոսենք, պատերազմենք, կան որոշ մարդիկ, որոնք բղավում են ամեն օր, որ պիտի պատերազմենք։ Հո դա՞ս չի։ Պայքարը հո չի նշանակում միայն պատերազմ։ Խելք պետք է ունենանք, չէ՞։ Հա, իմաստություն պետք է ունենանք, պետք է հասկանանք, որտեղ ի՞նչ խոսենք։ Նկատի ունեմ, իրենց կողմից կա այդ պատրաստակամությունը, թե կուս քննարկումներին մասնակցելու։ Այս պայմանագրությամբ դերևս չեմ վերսկսվել, տեսնենք էլի, լավ կլինի իհարկե, որ նման հարցերը այսպես խաղաղ ձևով նման հանդիպումների միջոցով լուծվեն, ասենք էլեկտրոէներգիայի վերականգնման խնդիրն է, տեխնիկական հարցեր են, մի բան եմ վնասել միտեղ, գազատար լինի, ճանապարհ, այս հարցերը, բայց քաղաքական երկխոսությանը մենք դերևս շատ ու շատ հեռու ենք այդտեղից։ Նիկոլ Փաշինյան արդեն ոյրորդ անգամ նշում է, որ պետք է փաստահավաք առաքելություն կա Լաչինի միջանցք, նաև Արցախ եւ նաև այն սուտ տեղեկությունները, որ վերջին շրջանում մշտապես Ադրբեջանը հայտնում է, որ իբրև թե այստեղից զենք-զինամթերք է գնում Արցախ այս ամենը հերքվելու համար, նաև այս առումով ձեր դիտարկումը։ Մենք դեմ չենք այդ տարբեր փաստահավաք խմբերին։ Նույնիսկ եթե ՄԱԿ-ի միջազգային դատարանը որոշում է, որ Ադրբեջանը բանի տեղ չի դնում, հետո սրանից էլ լավ փաստահավաքում թող գան եւ ասեն, ինչի՞ չեք բացում, բայց մինչ այդ ճնշում գործադրեն քաղաքական, որպեսզի դա չդառնա էլ ավելի բարդ խնդիր։ Եվ նման ցանկացած առաքելություն, եթե լինի, պետք է քննարկվի ավելի բան ֆորմատում, ձևաչափում, նաեւ Արցախ, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, այլ երկրներ։ Կրկնում եմ, փաստահավաքում շատ է եկել արդյունք, արդյունքը 0։ Հետևաբար ինչ պետք է անենք։ Դեմ չենք, թող գան, տեսնեն, եթե դա հնարավոր լինի, բայց մինչ այդ կան որոշումներ, որը պետք է իրականացվեն։ Նույն այդ չարաբաստիկ որոշումը այդ միջազգային դատարան կոչեցյալի։ Դե թող գան, տեսնեն, էլի։ Եվ այդ նույն մարդիկ գրել են այդ իրենց որոշման մեջ, որ ասում են կիսատ պրատ է, ձեզ հետ էլ են խոսացել։ Որ պարզում է, որ հիմքեր չկան բավարար պնդելու, որ այսպես կոչված էկոակտիվիստները Ադրբեջանի պետությունն է կազմակերպել այդ ակցիան, կամ որ գազատարն ու էներգամատակարումը պետք Ադրբեջանն է խափանել, լավ, այս բավարար չէ,
Թողան եւ ասեն, թողան ու տեսնեն ով է կտրել այդ բան։ Մինչեւ Արցախը մտնել, թողան տեսնեն այդ նույն տեղը, հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ է այդ հատվածը, թող գնան այնտեղ սկզբում։ Խնդրեմ, թողան եւ տեսնեն ով է ոչնչացրել այդ գազատա, այդ ուրեմն հատվածը, որտեղ էլեկտրոէներգիան գալիս է, ով է վնասել։ Թողան տեսնեն, դա գտնվում է Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Ադրբեջանից հնչող սուտ տեղեկությունները, որը մշտապես լինում են, նաև այս վերջերս էին նույնիսկ տեսանյութային, այսպես ասած, հրապարակել, որի պրև թե Հայաստանից զինամթերք է տեղափոխվում Արցախ, մենք գիտենք, որ այսպիսի կեղծ տեղեկություններից հետո գործողություններ են հաջորդում, Լաչինի միջանցքը փակելուց առաջել էին նման սուտ տեղեկություններ հրապարակում, ինչ է ուզում հասնել Ադրբեջանը, ինչու է այս փուլում սկսել այդքան ակտիվ եւ ինտենսիվ նման սուտ տեղեկություններ հրապարակել։ Ինքը միշտ է այդպիսի տեղեկություններ հրապարակել, սա նորություն չէ։ Ունեն նպատակ կործանելու Արցախը, կործանելու Հայաստան։ Եվ նման ստահոտ ու լուրեր են տարածում։ Էս էլ պատասխանն է այն երեք ազնիվ մարդկանց, ոստիկանների, վիզաների բաժնի աշխատակիցների սպանությունը, մորթը, որ կազմակերպել է։ Ուրա այդ Հագայի դատարանը։ Եվ մնացածը, ովքեր պետք է բղավեն, քանի հատ կառույց կա Հայաստանում, որոնք իբրև թե պետք է մարդու իրավունքներով զբաղվեն, ուր են դրանք։ Հա պետք չէ, հա խոսել։ Հետևաբար հարցը սրա մեջ է, որ եթե մենք Արցախակենտրոն չենք, իսկ այդ կառույցների մի մասը տեսնում է, որ հասարակությունում կան խնդիրներ, կա հակաարցախյա միտում, իրենք էլ տակից որոշ կառույցներ դա թեժացնում են, դրա համար նման պահվածք են ցուցաբերում։ Դե պետք է չէ այդ ամենը լավ հասկանանք, որ հասական պահում ենք, էլ մենք։ Վաղը կարող է լրիվ այլ իրավիճակ լինի, կարող է շատ ավելի լավ իրավիճակ լինի, բայց պետք է դիմակայենք։ Իսկ դիմակայելը ո՞նց է, եթե ներքին ինչպես համախմբում չկա, եթե հասարակությունը պարակտված է, ատելությամբ է, ոչ մեկը մյուսի նկատմամբ, ի՞նչ ենք անելու վերջում։ Եվ նաև Նիկոլ Փաշինյանը նշեց, որ էսկալացիայի մեծ վտանգ կա Հայաստանում եւ Արցախում, այս առումով Արցախում այսպես պաշտպանվածության մակարդակը բարձրացնելու հետ կապված աշխատանքներ տարվում են, թե ոչ։ Գիտեք, Արցախում, քանի որ ռուս խաղաղապահներն են, սա ամենամեծ գրավականն է մեր անվտանգության։ Ակնհայտ է, որ եթե չլինեն խաղաղապահները, Ադրբեջանը Թուրքիայի հետ մեկտեղ, ի՞նչ կլինի Արցախի վիճակը, եթե նրանք Արցախն են։ Սա պարզ ճշմարտություն է, որը բոլորը պետք է պատկերացնեն։ Դրա համար, ինչ ասեմ, իհարկե պաշարման մեջ է գտնվում Արցախը, իհարկե ծանր է վիճակը, բայց խուճապ չկա, հուսալակություն չկա, տեսնենք, ճիշտ պետք է աշխատենք, որպեսզի կարողանանք այս ծանր պահը հաղթահարել։ Շնորհակալ եմ ես այդ կապ հաստատելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Տաղավարում զրուցում էի Արցախի նախագահի խորհրդական հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Դավիթ Բաբայանի հետ։ Կհանդիպենք։